Այրված շորեր, մոխրացած դուռ և պատուհան, ինչ վնասներ են կրել երեկվա պայթյունից և հրդեհից տուժած բնակիչները։ Հունվարի 13-ին Երևանի Շենգավիթ վարչական շրջանում պատահած ողբերգական դեպքից հետո տեղի բնակիչները դեռ ուշքի չեն գալիս Opel Magnis-ի մեքենայի գազատարին բախվելուց հետո առաջացած պայթյունի և հաջորդած հրդեհի հետևանքով շուրջ 30 ընտանիք է տուժել, 44 կոտորակ 4 շենքի փողոցին հարողտների բոլոր պատուհաններն այրվել են, պատշգամբները վնասվել, տարհանված բնակիչներից շատերը վառ առավոտից շտապել են իրենց բնակարանները հասկանալու պատճառված վնասի չափն ու հետագա անելիքները։ Տուժածներից Շուշանի Կազատյանի խոսքով Շենգավիթի թաղապետարանից այցելել են իրենց բնակարան, գույքագրել, չափագրել, սակայն կոնկրետ բան չեն ասել։ Բնակչի խոսքով թաղապետարանը պարտավորվել է միայն պատուհանների փոխարինման հարցում աջակցել, սակայն պայթյունի հետևանքով հասցված վնասի ամենաչնչին մասն են պատուհանները։ Հայկական ժամանակի նկարահանող խմբի այցելության ժամանակ շենքի բակում էին նաև Շենգավիթ վարչական շրջանի աշխատակիցները, խնդրեցինք մեկնաբանել բնակիչների բարձրաձայնած բողոքներն ու նշել, թե թաղապետարանն ինչ պարտականություններ ունի առաջացած խնդրի կարգավորման հարցում։ Աշխատակիցները, սակայն, հրաժարվեցին պատասխանել մեր որևէ հարցի։ Հիշեցնենք, որ պայթյունի հետևանքով մեքենայի ետնամասում նստած անձը մահացել էր, փրկարարները հայտնաբերել էին վերջինիս մոխրացած դին, իսկ 76-ամյա վարորդը մարմնական վնասվածքներով տեղափոխվել էր այրվածքաբանության ազգային կենտրոն։ Կենտրոնից հայկական ժամանակին հայտնեցին, որ վերջինս գտնվում է վերակենդանացման բաժանմունքում, վիճակը կայուն ծանր է, տղամարդն ունի մարմնական վնասվածքներ և բազմակի այրվածքներ։ Հիշեցնենք նաև, որ 3 հրդեհաշիջման աշխատանքներ կատարելիս տուժել էր 1 հրշեջ փրկարար M-ն, վերջինս հոսպիտալ ացվել էր Արմենիա ՀԲԿ-ում, այսօր այնից մեզ փոխանցեցին, որ իրենց աշխատակիցը ծխահարված է եղել, բայց արդեն լավ է զգում, իրեն հիվանդանոցից դուրս է գրվել։ Ավելի ուշ ՀՀ քնչական կոմիտեն հաղորդագրություն էր տարածել, որում մասնավորապես ասվում է, որ Երևան քաղաքի քնչական վարչության ծանր հանցագործությունների քննության բաժնում քրեական գործ է հարուցվել երեկվա ավտոպատահարի և դրա հետևանքով առաջացած դեպքի բոլոր հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Նշենք, որ քրեական գործ է հարուցվել ՀՀ քրեական օրենսգրքի 242-րդ հոդվածի ճանապարհ առային երթևեկության և տրանսպորտային միջոցների շահագործման կանոնները խախտելը, երկրորդ մասով նույն արարքը, որն ազգուշությամբ առաջացրել է մարդու մահ, պատժվում է ազատազրկման առավելագույնը 5 տարի ժամկետով, որոշակի պաշտոններ զբաղեցնելու կամ որոշակի գործունեությամբ զբաղվելու իրավունքից զրկելով առավելագույնը 3 տարի ժամկետով։